Ոչ միայն Երևանի քաղաքապետարանը, այլ ամբողջ կառավարությունը մինչև ականջների ծերը թաթախված է կոռուպցիայի մեջ։ Եթե սկզբում ինչ-որ տպավորություն էր, որ կոռուպցիոն բուրգ չկա, հիմա ակնհայտ է, որ կոռուպցիոն բուրգ է գործում։ Ինչի համար, մի օրինակ է ձեզ բերեմ, տեսեք, ավտոբուսի մեջի են կոպեկները, որ գցում են, այդ արկղերը, պարզ ժողովրդական լեզվով որ ասեմ, այդ արկղերը բերել Երևանի քաղաքապետարանի վրա թանկ 140 թե 170 հազար դրամով վաճառել են, այնինչ մի հատ, այնինչ դրա, այնինչ դրա ինքնարժեքը, եթե ուզենաք շուկայում ես գնամ առնեմ, 35 հազար դրամ է։ Երբ որ ես սկսեցի փորձել թե քանակով առնեք, հա, ավելի էժան կլինի, բայց ես մի փոքր անցնեմ առաջ, ինչի համար այդ օրինակը բերում, երբ որ սկսեցի փորփրել, հասկանալ, լավ, այս մարդն ով է, որ իրանից առել են, պարզվավ, որ դա, այսպես ասած, սա բոլոր շենքում ասում են հայտնի Օմնիկոնի Ռուբոյի ֆիրման է, ասես լավ, Ռուբոն ով է։ Պարզվավ, հա, պարզվավ Ռուբոյը համատեղությամբ Նիկոլ Փաշինյանի աշխատակազմի ղեկավարի Արայիկ Հարությունյանի տեղակալի Զարուհու ամուսինն է։ Այսինքն իրենք տվել են օրինակի համար այս տենդեր, այսքան փող, օրինակ եմ բերում, Հարության Արայիկի տեղակալի ընտանիքին,